Պուտինը շնորհավորել է Փաշինյանին ծննդյան օրվա առթիվ։ Կողմերը մտքեր են փոխանակել երկկողմ օրակարգի շուրջ։ Փաշինյանը Պուտինին շնորհակալություն է հայտնել տարընթերցումների առիթ տվող հարցերի վերաբերյալ հավասարակշռված դիրքորոշումների համար։ Հայաստանում գազի հետ կապված կարող է բարդ իրավիճակ ստեղծվել։ Ռուսաստանը չի ցանկանում նման բան լինի։ Օվերչուկ։ Հայաստանը պետք է դադարեցնի Ռուսաստանի համար ձկան հավաստագրումը։ Ռոսսելխոзнադզոր։ Ալիևը հայտարարել է Ադրբեջան-Միացյալ Նահանգներ հարաբերությունների նոր փուլի մեկնարկի մասին։ Միացյալ Նահանգները ձգձգում է բանակցությունները, փոխելով պահանջները կամ առաջ քաշելով նորերը։ Իրանի արտգործնախարարություն։ Սիրիայի և Միացյալ Նահանգների նախագահները քննարկել են Մերձավոր Արևելքում վերջին զարգացումները։ Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսը հարվածել է Միացյալ Նահանգների ավիաբազային։